Հատուցման արգումենտը ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Վերջին ֆիլմը եւ մի քանի ֆիլմը վերջին տեղադրելուց հետո ինձ թվում է մարդիկ ոչ միայն չհասկացան, այլև նրանց հետաքրքիր չի, թե ինչ կլինի 1 տարի, 2 տարի, 3 տարի հետո, եւ ընդհանրապես իրենց զավակների կամ իրենց հայրենիքի, իրենց թոռների ճակատագիրը ինչ կլինի, ինչպիսի աշխարհում պետք է ապրեն։ Ինձ թվում է, նույնիսկ եթե մարդը գնում է հանգստանալու, նա պետք է իմանա, որտեղ է գնում, ինչ կլիմա է, ինչ մթնոլորտ է եւ այլն։ Եվ ինձ թվում է, միայն հայերի մոտ է, որ անհետաքրքրություն է առաջացել, թե վաղը ինչ կլինի կամ ինչ աշխարհ է կառուցվում նրանց զավակների, նրանց թոռների համար եւ ինչ է սպասում ընդհանրապես աշխարհին։ Եթե մեծ հարցերը չես ուսումնասիրում, այսինքն եթե Տիտանիկի մեջ ես եւ Տիտանիկի խորտակվելը քեզ հետաքրքիր չէ, միայն քո կաուտը կամ քո ճամբրուկը բարեհաջող ապ հասնի, դա է քեզ հետաքրքիրը, ապա դա ինձ թվում է ոչ մարդկային է եւ ճիշտ չեք գնահատում այն ինչը, որ պետք է տեղի ունենա մոտ ժամանակներս, 1-2-5 տարվա ընթացքում։ Դրա համար այս տարվա վերջին եւ եկող տարվա սկզբի նախատեսված հարցի մասին եմ խոսում, որը բոլորիդ էլ վերաբերվում է համարյա մեծ մասիդ եւ որը ճակատագրական է լինելու նաեւ մեր ազգի, նաեւ այն մարդկանց համար, որոնց մասին այժմ կխոսեմ։ Եվ ցանկացած համաշխարային ամբիոններից կամ ընդհանրապես պայմանագրերում հնչեցված ամեն մի հարց, ամեն մի ստորակետ պետք է ունենա իր բացատրությունը եւ պետք է ունենա նաեւ ամեն մի մարդ պետք է մտածի, եթե Հայաստանը ստորագրում է ինչ-որ մի փաստաթուղթ կամ Հայաստանի ղեկավարը ինչ-որ մի աննասուն արտահայտություն է արտահայտում, դա ինչպես կադրադառնա իր վրա, իր ընտանիքի, իր բարեկամների, եթե ոչ հայ ազգի վրա։ Դրա համար ամեն մի հարցի համար գտնենք մեկ պատասխան, եւ այս ֆիլմը ինձ թվում է երկար էլ չեք պահի, 1-2 ամսից ամենաշուտը հաջորդ տարվա սկզբին արդեն այս մասին բոլորդ էլ համոզված կլինեք, թե ինչ երանգ ու ճակատագիր են ունենում Հայաստանի մեծ մասը, բացի դա, կա նաև առաջարկություն, որը արել եմ, եթե այդ հիմարները կարող են Չինաստանին, Ռուսաստանին, Իրանին համոզեն, եւ ես կամ բացատրեմ, ասեմ ամեն ինչ եւ ապացուցեմ եւ նաեւ հակակշիռ դնեմ անգլոսաքսերի դիմաց, եթե դա չեք կատարելու, ապա ձեր ճղճի արտահայտությունները $100-200 աղերսելու համար Նիկոլից, Սերժից, թե Ռոբերտից, այդ սորվա, վաղվա, թե երեկվա, այդ իբր հաղորդումների բազմաթիվ շարք ունեք, դա միայն ջուր ծեծել է, միայն ջուր ծեծել է։ Այժմ քննարկենք այն ինչի մասին, որ խոստանում եմ և խոստացել եմ ասել, որը լինելու է մոտ ամիսների ընթացքում։ Հաստատված խոսք, բոլորդ էլ լսել եք ՄԱԿ-ի ամբիոնից, ինչպես Կոկոլը Հայաստանի Հանրապետության տարածքը 29,870 քառակուսի կիլոմետր արտահայտեց, բացի դա Արցախը, Ադրբեջանը եւ այլն եւ այլն, այդ բոլոր խոսքերը, եթե պետական մակարդակով այդպիսի խոսքեր են արտահայտվում, եւ նույնիսկ այն կիսան թրաշ ողորմելին, Արարատ Միրզան եք ասում, ինչ եք ասում, նա նույնիսկ ՄԱԿ-ում շփոթվում է, թե Կոկոլը ինչ է արտահայտում, այժմ քննարկենք այդ ամենը, որպեսզի պարզ լինի, ինչի համար նա դա կատարեց։ Դրա համար նախ պետք է վերադառնանք մենք 93 թվական եւ այդ թվականից 88 թվականից հետո ինչ կատարվել է, այդ ամենը հերթով դիտարկենք գանք։ Երբ որ հայ զորքը վերցնում էր, արդեն շարժում էր Կիրովաբաթի Գյանջային, ասում Գանձակի վրա, եւ Քուր Արաքսյանը վերցնելու,
Corleone կանգնասեց այդ ամենը եւ Corleone իր բոլոր ելույթներում մինչ օրս արտահայտում է, որ աշխարը դա չի ճանաչի, աշխարը մեզ կմեղադրի, աշխարը մեզ է մեղադրում։ Եվ ձեզ թվում է աշխարի հետ ինքը ինչ-որ կապ ուներ, ինչպես նշվում է միշտ Մասադի ղեկավարները Մարիոտ Երևանի հյուրանոցում վխտում են եւ Լևոնին հրահանգները տրվում է այդ հյուրանոցից։ Լևոն այդ հրահանգները բաժանում է Նիկոլ եւ այլնի միջև եւ այդ բոլորը կատարում են հլունազանդ Մասադի, իսկ Մասադը կատարում է անգլոսաքսերի հրահանգները։ Եվ նախորդ ֆիլմում բացատրեցի, թե ուր է տանում այս ամենը։ Նախ մեր եւ աշխարի, քանի որ գնում է բարձր տեխնոլոգիաներ եւ կարող են գտնել, որ աշխարի արարիչ ազգը հայն է, հայն է ստեղծել ամեն ինչ, դրա համար ոչնչացնում են հայկական բոլոր հետքերը, ինչպես Սիրիայում, ինչպես Իրաքում, ինչպես Երուսաղեմում եւ բոլոր տեղերում, այժմ էլ Իրանում կոչնչացնեն եւ Հայաստանում մի քանիսն է մնացել մեծամոր մոտ զորած քարերը եւ մի քանի հուշարձաններ եւ դրանով հարցը կփակեն, բայց դա չի հարցը։ Մեզ վերացնելուց հետո նաեւ աշխարհին մենք առաջին կրիսներն ենք, որոնց վրա փորձ են կատարում, որից հետո աշխարհին պետք է նույնպես ներկայացնեն այս ամենը եւ աշխարհին ստիպեն ենթարկվել նույն օրենքներին, ինչ որ ենթարկվում ենք մենք։ Եվ սա ինչ հետևանքներ ունեցավ։ Եվ Լևոնն ու Վանոն, երբ որ պատրաստում էին Նիկոլին, Նիկոլի գրած գրքերը, եթե ուշադիր կարդաք եւ հետևեք, դուք կտեսնեք, որ Նիկոլը ոչ մի գիրք էլ չի գրել, Նիկոլը գիրք գրելու ընդունակ էր չէ։ Այդ ամենը Մասադի կողմից, իսկ Մասադը ստանալով Անգլիայից, իսկ Նիկոլի գրքերի իրական հեղինակները դրանք վադուցում է գրվել, թարգմանվել հայերենով եւ Նիկոլը իբր գիրք է գրել, որ Արցախը եւ ընդհանրապես ադրբեջանցիները, թուրքերը բնակվել են այստեղ հազարավոր տարիներ եւ մենք ենք ներխուշել նրանց տարածությունները։ Այդ ամենը Նիկոլը վաղուց արդեն ասել է, դա ոչ թե Նիկոլն է ասել, տվել են այդ գիրքը Նիկոլին, տղա ջան, քեզ չենք նստեցնի, դու կկատարես այս ամենը եւ հետագայում կդնենք Հայաստանի ղեկավար Կորլևոնի ասած, դրանից հետո դու կկատարես նաեւ այս քայլերը, կլինես Հայաստանի թագավորը։ Եվ Նիկոլը իրեն զգում էր ինչպես Տիգրան Մեծը։ Եվ այս արտահայտությունները եւ Նիկոլին ԱՄՆ-ի դեսպանատնից կամ Անգլիայի դեսպանատնից դեպի ԱՄՆ-ի դեսպանատուն, ընդդեմից դեպի Նիկոլ տված ամեն մի քայլը, ինչ է դա նշանակում։ Ինչի էս արտահայտությունը արեց, եւ էս արտահայտության դիմաց ովքեր որքան են հատուցելու։ Ձեզ թվում է, որ սա խաղուպար է, դե Նիկոլն է արտահայտել, վաղը կամ մեկ երկու ամիս հետո արդեն, որը կկայանա միջազգային դատարանում, որ հայերը ագրեսոր են, հայերը զավթել են Ադրբեջանի տարածությունները, բազմաթիվ զոհեր է տվել Ադրբեջանը, մարդկանց թաղել են, իրենց մարդկանց վաղն էլ կարող են թաղել այս ազատագրված մասերում եւ ասել, որ դրանք հայերն են կատարել, եւ դա կատարվել է 30 տարի առաջ, ոչ թե 3։ Ամեն ինչ էլ, եթե անգլիացիներին պետք է, ապա կոկորդիլոսը կարող է թռչել, եթե պետք չէ, ապա Հայաստանը կարող է մեծանալ Չինաստանի չափ։ Դա նրանց կեղտոտ, ամենակեղտոտ, ամենազզվելի խաղը դա նրանք են խաղում։ Եվ թե Ալիև, թե Նիկոլ, թե Պուտին, թե բոլորը, ովքեր ինչ հաչում են, այդ բոլոր հաչոցները դա նրանց գրած տրված է, միայն էտանասումները կատարողներ են, էտանասումները կատարում են։ Բայց Նիկոլի արածի հետևանքը որն է։ Նիկոլը նաև շեշտում է այստեղ, ուշադիր նայենք, որ Ադրբեջանը, ադրբեջանցիք բնակվել են այս երեք մարզերում, այսքանն էլ է կտրում, միացնելով Ադրբեջանին։ Բացի դա, ադրբեջանցիք նաև այսպես են կտրել,
Էսպես կտրելուց հետո վերջում թողնում են այս քանդարածությունը Հայաստանին. 10,000 քառակուսի կիլոմետր թողնում են Հայաստանը, որը Նիկոլին լրիվ բավական է. Բայց այստեղ ինչ է տեղի ունենում? Ադրբեջանցիք վերցնում են բոլորը և մնացածը մնում է իբր Հայաստանին, իբր Հայաստան, որը և Նիկոլը կարտահայտի, որ ցանկանում է Թուրքիային կամ Ադրբեջանին միանալ։ Իբր ռուսներին վատություն է անում, տեսակ հայ ռուսներից պրծանք, հիմա ինչքան լավ են կապրելու ազարիների կամ թուրքերի հետ, մի մասն էլ կասեն, ով էշ մենք փալան է, որոնք իրականում փալան են իրենցից ներկայացնում, այդ արտահայտությունն էլ կանեն։ Այստեղ ինչ է կատարվել, ամբողջը դա կատարվել է այս տականքի ձեռքով, այս տականքն է, այս բոլորը ոչ թե իր խելքով, իբր ինքն էլ է գիր գրում այլ Մասադից ստանալով, դե արդեն ճանապարհը պարզ է, 1000 անգամ չկրկնեմ, Անգլիայից Մասադից կամ Ամերիկայից Մասադից, որը գալիս է այս տականքին, այս տականքն էլ կատարում։ Ինչպես նշվում է առաջին նախագահը և բոլորն են նշում, ինչ օրս դեմ էր, որպիսի այդ կեղտոտը, որ թողներ, որ մենք վերցնեին Քուր Արաքցյանը, այսօր այդ բանը տեղի չեր ունենա։ Սա մի խայծ է, որը տալիս են, իբր Լևոնը դեմ էր այս ամենին, քանի որ դա Հայաստան չէ, իսկ դրանով և 87 թվին նա իբր սրանք դուրս արեցին, բայց ինքը դուրս եկավ հենց դրա համար ես տականքը, պատճառը նա էր, որպիսի տարես երկուսին։ Եվ Լևոնի մի ճառն էլ հիշենք, կարծեմ Մատենադարանի մոտ էր, որ Հայաստանի փրկիչը կգա խուրջինը ուսին, այո, Հայաստանի փրկիչը եկավ խուրջինը ուսին, այդ բոլորը դրանք ծրագրավորված էր, և այստեղ ինչ է տեղի ունենում։ Ըստ Մեծ Բրիտանիայի Y2K փաստաթղթի, Y2K-ն նշանակում է Եվրոպայի երկրորդ մասը, Կովկաս, մենք կոչում ենք եսպես, ըստ այդ փաստաթղթի, որը կազմվել է մեկ ամիս առաջ մոտավորապես, որը սեպտեմբերի 17-ին է տեղի ունեցել այդ փաստաթուղթը, և այդ փաստաթղթի մի կոպիան էլ տրվել է այս տականքին, կասեմ երբ, որ իբր Լոնդոնում հեծանիվ էր քշում, և նույնը գնաց Ամերիկայում էր հեծանիվ քշում, ըստ ամենի Բլինկենի տված նաև սրան այն երկու փաստաթղթերը, որ համաշխարային դատարանում քեզ էլ են դատի տալու, բայց դու արդարացման միջոցներ ունես, և այդ արդարացման միջոցները այս տականքը Նյու Յորքի Նացիոնալ բանկում է իր ստացած չիպը և դակումենտները բոլորը ենտեղ տեղադրել, և այսօր կսկսի արդեն հարցակվել այս բոլոր մասայի վրա, ինչ է այստեղ կարևորը։ Կարևորը նա է, որ Հայաստանը ըստ Նիկոլի 30,000 քառակուսի կիլոմետր էր, որից պետք է նաև ընդեղ ադրբեջանցիներ էին ապրում, սրանք բոլորը տրվի ադրբեջանցիներին, կամ պարտքի դիմաց, որ սրանք լափել են և մեղավորները դուրս գան այս երկուսը, և սրանք դատվելու են ըստ այս փաստաթղթի 25 տարի երկուսն էլ, իրենց այդ 217 անդամներից և ընտանիքի անդամներից ամենաքիչ այդտեղ դատվածության աստիճան ունի կինա ինքը, լավ կհիշեմ, կասեմ, ես չեմ ուզում փաստաթղթերը նորից բացել, դիտարկել կամ օրիգինալը ձեզ ցուցադրել, որպեսզի հետո այդ մարդկանց գլխին ես սարքեմ, եթե պետք լինի միշտ էլ ասել եմ, այդ փաստաթղթերը կարող եմ ջրի երես անել, որը Նիկոլը ստացել է, և միայն մեկ կին, այդ կինը ստացել է ընդամենը
Երկու տարի կալանք, մնացածը 25, 15, 10, 18, 20, և այս տականքները բոլորը այդքան դատվածություն են ստանալու և դատվածությունը տեղի ունենալու արևմտյան Ադրբեջանի, այսինքն Արտիկում կաշխատեն, կաշխատեն այստեղի ոսկոհանքերում կամ կաշխատեն Զանգեզուրում, և այս երկու անասունները մինչ օրս չհասկացան, որ Լևոնի են, որ Սերժիկին ուղարկում էր այս կոմից այն կոմը, որ հետագայում Նիկոլին տար, և Սերժիկը այնքան հիմա լինելով իր մոտ այսքան անասուն կար, կարող էր կառավարությունը տալ նրանց ոչ թե Նիկոլին, և այսօր ինձ ցանկանային դա արտահայտվել, և հենց այս արտահայտությունների պատճառը 25-870, այսինքն սրանք երկուսը հանդիսանում են ագրեսորներ, որոնք ամեն մեկը 10 տարի իր ձեռքում պահել է Արցախը, միևնույն ժամանակ Արցախի ամբողջ բնակչությունը, այս Նիկոլի, եթե սա Արցախը դա Ադրբեջան է, այսինքն այն 100 հազարը, որոնք եկան Հայաստան, նրանք եկել են հայկական անձնագրերով, այսինքն զավթել են Ադրբեջանը, միևնույն ժամանակ Հայաստանի բնակիչներ բերել, բնակեցրել Արցախում, Ադրբեջանում, սա անվանենք Ադրբեջան, և այստեղ նաև երկրորդ հարցը նաև, որ եթե այդ մարդիկ Ադրբեջանի քաղաքացիներ են, ըստ Նիկոլի, ինչի նրանք ադրբեջանական անձնագիր չունեն և միայն ունեն հայկական անձնագիր, և Նիկոլը սրանով ոչնչացնում է մի ամբողջ Սերժ ռոբական այդ բոլոր թայֆան, ոչ թե նրանց ոչնչացնում հայերին, հայաստանցիներին փրկում, ոչ, իրեն ու Լևոնին փրկելով միջազգային դատարանում Ադրբեջանի հողերը զավթելուց, այս երկուսին ընտանյոք անդերց աշխարի ործայրում էլ լինեն, այս ՄԲ ԵԴՎԿ-ի սրանց բոլորին տրվելու է միջազգային հետախուզում, և այս բոլորը նստելու են բերդերում, և այս փաստաթուղթը, եթե որևէ մեկը կասկած ունի, կարող են փաստաթուղթը մեկ վարկյանով միայն կարող եք հանդիպել ինձ, ցուցադրել փաստաթուղթը, որի օրիգինալները ունի նաև Նիկոլը, և Նիկոլը ստացել է Լևոնի այդ փաստաթղթերը, որ իրենք անմեղ են, իսկ սրանք բոլորը մեղավորներ են, հենց սրանք են պատճառը, որ և նաև զինվորները, որոնք ենտեղ ծառայել են, ենտեղ ովքեր ունեցել են ֆիրմեր, և այլն, ովքեր այդտեղի հանքերն են, բոլորը մոտավորապես 118,000 մարդ, պլյուս Արցախի բնակչությունը հետը լրիվ միասին կազմում է 187,000 մարդ, պետք է բերդերը նետվեն Արցախի բնակչությունը և այն Սերժ ռոբականները, որոնք նաև լևոնականների մի մաս, որոնք այդտեղից փայատեր են եղել, և միայն ամենագեղեցիկ պահ այստեղ նաև, որ Լևոնը, Նիկոլը և Գրզոն են ամենամաքուրը դուրս գալիս, նույնիսկ Լֆիկն ու Դոդի Գագոն մեղավոր են, որ այդտեղ ինչ-որ նրանք նույնպես փայատեր են եղել, միայն սրանք են, և Դոդիկի վրա իբր օգնել է բանակին ուրիշի հողերը զավթելու, իսկ Լֆիկ ինչ-որ այդտեղ նույնպես փայ ունի, մոտավորապես 38-ից բաղկացած, չհաշված 16-2 երեսանի թերթ, 32 այդ բոլորի անուն ազգանունները, որոնց տարիներն է միայն նշված, իսկ գլխավորների նաև նշված է ինչ հոդվածներով միջազգային դատարանում Ալիևը պետք է բարձրացնի այդ հարցը, և Նիկոլին ու Քորին արդարացնի, իսկ սրանք այս երկուսը այսօր նույնպես չհասկանալով, որ Սերժը օձին իր ծոցում տակացնելով, օձը վաղը իրեն է կծելու, և իրեն Սաշիկ, Մաշիկ այդ բոլոր եղբայրներով, բոլոր իր անձնակազմով, Մանվել և այլն, այդ բոլոր
որոնք այն սերժի ժամանակ, ռոբիկի ժամանակ բոլորը գնալու են և պտելու են բերթերում։ Սերժիկի, ռոբիկի վրա 25 տարի տրված է, որ նրանք պետք է բերթ նետվեն ոտ ուրիշի հողերը բռնագրավելու և միևնույն ժամանակ, քանի որ նրանք եղել են նույնպես այդ պատերազմի մասնակիցներ և իրենք իրենց գլուխը գովալով, որ ես են կարել, են են կարել, նաև դրանք գումարվել է իրենց։ Այսքան այդ մասի համար, կհամոզվեք մեկ երկու ամենաուշը հունվար փետրվար ամիսներին, որ այս ամենը ճշմարտություն է և Նիկոլը ուր է տանում սա։ Նիկոլի խաղը ամենակեղտոտն է հայ ազգի նկատմամբ, նույնիսկ Թայլատն ու Էնվերը անգլիացիք այդքան կեղտոտություն չեն արել բոլոր դարերում միասին վերցրած, որքան էս երկուսը միասին։ Եթե էս երկու ոչխարը հասկանան, թե ինչ են կատարում էսօր իրենց նկատմամբ, նրանք իրենց զորքը հանելով էսօր Հայաստանում առնահեղություն կբարձրացնեն։ Եվ քանի որ նույնպես սրանք ոչխար են, չեն էլ հասկանում, որ սրանք արդեն նաև իբր Պուտինի հետևն են մտնում, բայց հիմնականում Նիկոլը կատարում է անգլոսաքսերի հրահանգները և միևնույն ժամանակ հրահանգներ ստանում անգլոսաքսերից նաև Էրդողանի և Ալիևի միջոցով։ Եվ Հայաստանի ուժային կառույցները այսօր սնվում են միայն թուրքական ադրբեջանական գումարներով։ Խոստում թե խապկանք, այս տականքին, այս կիսա մարդ կոչվածին և այս ոչխար իբր ընտանիք կոչվածին, Բլինկենը հիմնականում խապել է, թե ինչ է կատարվել։ Այս ամերիկացիների և անգլիացիների, երբ որ լրտեսը իր գործողությունները կատարում են, նրան ընտանյոք հանդերձ են վերացնում, քոքը լրիվ կտրում, որպիսի բոլոր հետքերը վերանան և միևնույն ժամանակ, եթե որևէ մի ձայնագրություն կամ ինչ-որ բան ունեն, բոլորը վերացնում են և մի երկու օր էլ պահում, ստիպում, որ այլ մարդկանց անուններ տան, ոչ թե Անգլիան է արել, այլ արել է Պուտինը կամ Ալիևը և այլան, քանի որ իրենց պետք է Պուտին, Ալիև, Էրդողան էլ վերանան, և դրանից հետո էս տականքներին վերացնելու են։ Եվ այսօր Հայաստանը լրիվ դարձել է էս, ախր մարդու նման էլ չեն, որ նայում ես մարդու նման էլ չեն, սրանց գերին և չել հասկանում որևէ մեկը, որ սա արդեն վերջի վերջն է։ Եվ այստեղ ինչ է սրանց խոստացել Բլինկենը, որ այսքանը 100% մնալու է Հայաստանի, այսքանը 100% այսքանը մնալու է Հայաստանի և դու ես լինելու հայ ազգի փրկիչը և Հայաստանի մինչև 50 թվականը, մինչև 50 թվականը ղեկավարը, դրա համար են այս տականքը ընտանիք կոչվածը այսօր ուրախ, և նրանց որ հենց այսօր պետք է խաշ-խաշվի և Ամերիկայի դեսպանատան դեմ, Անգլիայի դեսպանատան դեմ ասի։ Այժմ ամենակարևորի մասին, ճշտի գերեզմանափորը, և դիտարկում ես այստեղ սրանց, այստեղ ես սա փոքրացրել եմ ես նկարը, բայց որ մեզ դիտում է և աննազգանունները կարդում, որոնց ես ճանաչում եմ, մեծ մասը 20, 15, 10 տարի պետք է գնան տարբեր հանքերում աշխատելու։ Սրանք հանքերում էլ կմահանան։ Եվ եթե սրանք խելք ունեն, ճիշտը երբեք չեն թաղի։ Եվ ճշտի գերեզմանափորը նաև հանդիսանում է այս տականքաշքերթը։ Ճիշտը կատարելու համար պետք է սրա վրա խաչ քաշել բոլոր ձևերով, ընդունել այս մարդու ասածը, կպարտվենք թե Հայաստանը կտանք թե չէ, բայց աշխարհին պետք է ներկայացվի, որ մենք առաջին համաշխարհայինում հաղթելով, մենք մտածել ենք, սա հիմնականում Սերժիկ Ռոբիկին է վերաբերում,
Այս ամենը մերն է եւ մենք չենք գրավել, մենք ազատագրել ենք մեր հողերը, երբ որ ռուս-թուրք ադրբեջանական դաշինքը մեզնից խլել են եւ մենք ոչ թե հանդիսացել ենք եւ հանդիսանում ենք ագրեսոր, այս բոլորը մերն է եղել եւ մերն էլ միջազգային դատարանում կապացուցել։ Այսօր այստակ անկախ խմբի միակ իրենց փրկության, որը նաև Հայաստանի փրկության միակ ձևն է, այս ոչխարին գահակեցանել է եւ իրենք բարձրացնեն այդ հարցը, թեկուզ հենց վաղվանից բարձրացնեն այս հարցը, որ Հայաստանի մենք հայերս ագրեսոր չենք եւ մենք հայերս ազատագրել եւ այսօր նորից մեզնից խլել են մեր ազատագրված միջազգային ճանաչված տարածքները։ Եթե սա չեք կատարում, այ ոչխարներ, այս բոլորը գնալու եք հավերժ, բերդ եւ այնտեղ էլ սատկել։ Դրա համար միացեք այս մարդուն, ճիշտ է, ես անգլոսաքսերին չեմ ավատում, բայց միջազգային դատարանում կարող եք հաղթել սրանով եւ թեկուզ ձեր գլուխը փրկել, թեկուզ եթե Ալիևը այսքանն էլ վերցել է, վերջում ձեզ մնա այսքանը, դուք այսպես թե այնպես արդեն ագրեսոր չեք հանդիսանում։ Եվ այսքանը պետք է բացատրել նաև Պուտլերին, Պուտլերը պետք է սա հասկանա։ Եվ այսօր եթե մեծացնում ենք այս նկարը, ինչի նաև սրանց ցուցադրեցի, ինչ է ցանկանում սրանց ցուցադրել, բացի սա, սրանք չեն ներկայացել, չգիտեմ ինչի, որոշ նաև հոգևորականներ կան, որոնք մտնում են Սերժիկի, Ռոբիկի, Պակոյի ցուցակի մեջ եւ նրանք նույնպես պետք է աշխատեն հանքերում իրենց մեղքը քավելու համար 25 տարի այս սրանց վրա համաշխարհային դատարանը ըստ անգլիացիների տված ցուցումների այդքան նրանց կտա դատվածություն եւ նրանք բոլորը կնստեն, եթե այս տականքախումբը իմ ասածը չի կատարում։ Իսկ եթե այդ փաստաթղթի վրա ունեք որևէ մի, այսպես ասած, չհավատալու իրավունք, ապա խնդրեմ, կարող եք ինձ թեկուզ հենց իմ մի բաց ֆիլմով գտնել, գալ իմ ասած վայրը, ես բերեմ փաստաթղթերը, ցուցադրեմ, նորից վերցնեմ փաստաթուղթը, քանի որ կան մարդիկ, որոնց ես չեմ կարող դավաճանել, իրավունք չունեմ նրանց դավաճանել։ Կարող եք տեսնել, որ Նիկոլը ստացել է այդ փաստաթղթերը եւ այժմ նաեւ խոսենք այդ մասին. Հիտլեր եւ Կոկոլո, ինչն է այստեղ նմանությունը Հիտլերի, Ստալինի եւ Կոկոլոյի? Ստալինի մասին ասել եմ, կարող եք ֆիլմերը նայել, մի Հիտլերի մասով եմ ներկայացնում, ինչի Կոկոլոն էս հղի փորը ունենալով եւ կանացի կրծքերն ունենալով ոչ մարդու նման դարձավ հեծանվորդ եւ հեծանիվը դարձավ, որ աշխարի բոլոր մայրաքաղաքներում պետք է հեծանիվ քշի։ Նույնը կատարեց նաև Հիտլերը, դուք սա ուշադիր չեք հետևում, թե Նիկոլը որտեղից է ստանում իր գարանտիաները եւ հրահանգները, իսկ որ այստեղ ես ներկայացնում եմ, որ Նիկոլը ստացել է իր գարանտիաները այստեղից եւ այստեղից երկուսի ընտանիքների համար եւ բոլորը փուրն է գնալու, սա դուք չհասկացաք։ Այժմ բացատրեմ, Հիտլերը իր առաջի սիրուհու պատուհանի ցած է գցում եւ անգլիացիների հրահանգով վերցնում է Էվա Բրաունին, քանի որ գերմանացիք դրանք հայեր չեն եւ փողով չեն ծախվելու, որպեսի գերմանացիք չհասկանան Հիտլերի ամեն ամսվա կատարած քայլերը, ապա պետք է Էվա Բրաունը ինչ-որ այգիներում լուսանկարներ կատարեր ծաղիկների, հնագույն տների, որտեղ պատուհանին մի տեղ կդնեին սպիտակ վարդեր, այսինքն Անգլիայի վրա 2-3 ռումբ եւ կհարցակվես Ռուսաստանի վրա, եւ այդ պարտեզում կլինեն օրինակի համար կարմիր կակաշներ, որը Ռուսաստանի վրա պետք է հարցակվի։ Եթե այդ նկարները Էվա Բրաունի այսօր գերմանացիք դիտեն, կհասկանան, թե
անգլիացիներից ինչպես են նա ստացել ռանգները։ Նույնը Նիկոլը իբր հեծանվորդ է, հետագայում հոգնեցին, գնում են ինչ-որ մի տեղ նաև հանգստանալու և այլն, հենց այդ ժամանակ նա Բլինկենի մարդուց նաև Անգլիայում ստացել է իր արտոնագիրը, որ իրեն ձեռք չեն տա մնացած հայերին, Հայաստանի ղեկավարությանը պետք է ոչնչացնեն, այս սրանց բոլորին պետք է ոչնչացնեն, որպես օտար հողերի զավթիչներ, ագրեսորներ, ադրբեջանցիներին մորթողներ։ Եվ Նիկոլը դրա համար և Լոնդոնում էր հեծանիվ գշում, և նույնը հեծանիվ էր գշում Նյու Յորքում։ Սրանք ոչ մեկը պատահական չէ, նույնիսկ եթե ես ոչխարներին բռնեք մի լավ տուր տակ, ապա նրանք կասեն, թե Նիկոլը, եթե նրան ժամանակ է գնացել և այդ փաստաթղթերը Նյու Յորքում ստացածը նրանց Նացիոնալ բանկում զմրսել է Նյուտորը, Կոկոլը իր անվան արկը ենտեղ բացելով, ապա կտեսնեք, որ այդ ամենը ճշմարտություն է։ Եվ այսօր հայաստանցիներդ միգուցե այս ֆիլմին նույնպես չհավատա, քանի որ ես չասացի, որ վաղը ամեքիդ 1 կիլոգրամ վերմիշելը բաժանվելու, այլ ասացի նա, թե 1-2 ամիս հետո ձեզ բոլորիդ ինչ է սպասում, քանի որ եթե ես ասում եմ ձեզ բոլորիդ, ապա դա Հայաստանի 1.6 միլիոն բնակչությունն է, որոնց հետ չպետքն էլ չէ, նրանք դրսից են փողերը ստանում, իսկ ովքեր ստանում են հենց Հայաստանում այդ փողերը, դրանով են սնվում իբր քաղաքական գործիչներ և այլն, հաղորդողներ, մաղորդողներ, սրա նրա հետևը մաքրող կամ հետևը փրկողներ, ապա բոլորդ կտեսնեք, որ բոլորդ այդ ցուցակի մեջ եք, և բոլորից սպասվում է նույն ճակատագիրը, դուք չհավատաք, որ եթե այսօր անգլիացիք տվել են դադար, դա փափուկ բարձ դնեք գլխների տակ, որ այդ տեսակ նրանք սպասում են ընտրությունները տեղի ունենա, և մեկ հոպ, և կտեսնեք, որ աշխարում ինչպես միշտ են կատարում, մի տեղ ինչպես նաև Իսրայելը Պաղեստինի վրա հարձակվեց, մի այդպիսի հարձակում կստեղծեն, աշխարը կհետաքրքրվի դրանով, և Հայաստանը այդ ոչ ոք էլ հետաքրքիր չի լինելու, Հայաստանը կվերանա աշխարհի երեսից։ Դրա համար ասեմ, դուք այդ ոչ գողացածն եք տալու, ոչ դրանով փրկելու եք, ոչ Նիկոլին եք սատկացնելու, որովհետև դուք բոլորդ այստեղ գտնվողները Նիկոլից ավելի տականք եք, բայց Նիկոլը համաշխարհային տականք է, իսկ դուք ռեգիոնալ տականքներ եք։ Ձեր միակ փրկությունը հատկապես այս երկուսիդ և Հայաստանի և միևնույն ժամանակ նաև ամբողջ աշխարհի կարող է գտնվել ձեր ձեռքերում, եթե դուք Չինաստանին, Ռուսաստանին, Հնդկաստանին, Իրանին, Պակիստանին, միջինասիական 5 հանրապետություններին, Մոնղոլիային, այդ բոլորին կամ մեկի միջոցով բոլորին բացատրում եք այն, ինչ որ նախորդ ֆիլմում ասացի, և այն հակահարվածը, որը ես պատրաստել եմ և լրիվ չեմ ասի ամբողջ նյութը, դա անգլոսաքսերին ապտակ տալն է, որպեսզի նրանք կենտրոնանան, ճշմարտությունով միայն կարող ես հաղթել և աշխարհին քո կողմը գրավել, իսկ ստով և զենքով նրանք ավելի հզոր են, և նրանց մոտ գտնվում են նաև բազմաթիվ ազգություններ, 1 միլիարդից ավել մարդ ծառայում են նրանց, եթե այդ 1 միլիարդ օտարազգիները նրանք հասկանում են, թե ինչ է և աշխարհում երկրորդ բևեռը ստեղծվել, ապա նրանք բոլորը հեռանում են անգլոսաքսերից, նրանք մնում են 300 միլիոնով և 7 միլիարդ, 6 միլիարդի դիմաց նրանք չեն կարող պայքարել, քանի որ հողատարածություններով Ասիան է իրենցից կտրվում, Աֆրիկան և Եվրոպայի մի մասը։
Սա պետք է դուք հասկանաք եւ բացատրեք սերժիկ մերժիկներ։ Իսկ ձեզ հունվար փետրվարին ամենաուշը արդեն դուք կսկսեք հանքերում աշխատել որպես Ադրբեջանը զավթած ագրեսորներ, ինչպես կատարեցին սերբերի հետ, նույնը կատարելու են նաև ձեզ հետ։ Դրա համար խելքներդ գլուխները թավաճեք։ Ես ամեն օր անձակ ձանձակ կամ սա ես ասես նային ասես չեմ ասում ձեզ։ Ես ասում եմ կոնկրետներ եւ ես ամեն իմի խոսքի համար պատասխանատու եմ։ Այդ ազգերին, Եվրոպայի, կեսին, Աֆրիկային, ամբողջ Ասիային, եթե ես իմ ասածը չապացուցեմ եւ այդ ամենը չկատարեմ, բոլորի դիմա ձեզ ինքս ինձ կախարան կհանի։ Դուք փոքր մարդ եք, հարուստ եք, բայց փոքր մարդ եք, փողով եք հարուստ, խելքով եւ ընդունակությամբ շատ թույլ ազնվորություններ եք, կարելի ասել ոչնչություն եք։ Դրա համար ինչ ասում եմ, դա կատարեք, սերժիկներ, ռոբիկներ, հատկապես սա ձեզ է վերաբերվում։ Եթե դուք սիրում եք, չեք սիրում հայ ազգին, կողացել եք, գոնե ձեր ընտանիքն եք սիրում եւ ձեզ եք սիրում, ձեզ փրկելով, իմ ասածը կատարելով, ես ձեզ էլ կփրկեմ Հայաստանն էլ աշխարհն էլ։ Ոչ ոք սա ձեզ չի ասի, որ կփրկեմ եւ ձեզ եւ աշխարհը, եւ ամբողջ աշխարհը կմիավորվի այդ ամենին։ Աշխարհը զզվել է, հոգնել է անգլոսաքսերի այս կեղտոտ խաղերից, նույնիսկ եվրոպական, ինչ եմ սա ասում, եվրոպական երկրների տարբեր պաշտոնյաներ, որոնց հետ իմի պաշտոնյա շատ մտերիմ անձնավորությունը տարբեր ազգերի ծանոթ է եւ մտերիմ է, նրանց հետ խոսակցություններում նա միշտ ասում է 70-80%-ը բոլոր ազգերի կառավարություններում զզված են անգլոսաքսերից։ Բոլորը գիտեն, նրանք ինչ են անում եւ զզված են։ Դրա համար Սերժիկ Ռոբերտներ, ձեզ սերբերի ճակատագիր, սերբերի ղեկավարների ճակատագիրն է սպասում ըստ ձեր դրած օցի, օցին դրեցիք, տակացրեցիք եւ կստանաք պատասխանը։ Կամ շարժում եք առաջ, կարող եք ինձ գտնել եւ ես այդ ամենը կկատարեմ, եթե չէ ձեզ սպասում է շատ դաժան ճակատագիր։ Ես կարող եմ այսպես էլ ապրել իմ մի քանի տարի եւ մահանալ, բայց այստեղ պատվի հարց է, ազգի պատվի հարց է, ճշմարտության հարց է եւ վերջապես այդ տականքներին մեզ ոչնչացնող պատվիրատուին ապտակելու եւ ոչնչացնելու ամենահարմար եւ ամենագեղեցիկ պահն է։ Այսքանը։